Իրանն ունի նոր արտգործնախարար, Աբաս Արաղչի թեկնածությունը հաստատել է երկրի խորհրդարանը։ Արաղչին եղել է նախկին փոխնախարար եւ նշանակալի դեր է ունեցել 2015 թվականին միջուկային գործարքը կնքելու գործում։ Ռուսաստանի նախագահը երկօրյա պետական այցով ժամանել է Բաքու, Պուտինը եւ Ալիևը Բաքվում կքննարկեն նաեւ հայ-ադրբեջանական կարգավորման հարցը։ Ադրբեջանը հայտարարել է BRICS-ին միանալու ցանկության մասին, դրա մասին խոսել է Մոսկվայում ադրբեջանի դեսպան Փոլադ Բյուլբյուլօղլին 10-ին տված հարցազրույցում։ Թուրքիայի ներքին գործերի նախարարը X-ի իր էջում հայտնել է, որ Իրաքի հետ սահմանի ոչնչացվել է 4 ահաբեկիչ, որոնք ենթադրաբար ահաբեկություն էին նախապատրաստում երկրում։ Բելարուսի ղեկավարը հայտարարել է, որ մարդկանց պատրաստումը իր հեռանալուն, խոսելով Ուկրաինայի զինված ուժերի Ռուսաստանի Կուրսկի շրջան ներխուժման մասին, պետության ղեկավարը հայտարարել է, որ դա սրում է հակամարտությունը։ Լուկաշենկոն նաև ասել է, եթե ՆԱՏՕ-ի զորքերը մտնեն Ուկրաինա, սա կլինի երրորդ համաշխարհային պատերազմը։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Գազայի հատվածի շուրջ բանակցությունների ներկա փուլն անվանել է վերջին հնարավորություն հասնելու պատանների վերադարձին եւ անկլավում հրադադարի։ Դրա մասին հայտարարել է Երուսաղեմում Իսրայելի նախագահ Իսահակ Հերցոգի հետ հանդիպման ժամանակ։ Կիրակի 89 տարեկանում մահացել է աշխարհահռչակ դերասան Ալեն Դելոնը։ Աննա Սարգսյան, Գարնիկ Նահապետյան, ABC Media։